այսօր մեր հավաքի նպատակը, ժողովուրդ ջան, այն է, որ Խելամիտ հայությունը դուրս է եկել եւս մեկ անգամ վերահաստատելու իր դիրքորոշումը։ Շուրջ 400 օր է անցել, որ Ջերմուկ համայնքի բնակչությունը օր ու գիշեր շուրջօրյա հսկում ամուսնի քաղաքը պահում ամուսնար տանող հողային ճանապարհները, այդպիսով ժամանակ տալով կառավարությանը, որպեսզի կայացնի Խելամիտ որոշում։ Ուրեմն, երբ հայտարարվեց, որ կա նշանակված քրեական գործի շրջանակներում նշված փորձակնություն, որը իբրև պետք է հիմնակար դառնա կառավարության որոշման համար, մենք հենց այդ ժամանակ էլ ասացինք, որ Ջերմուկ համայնքի բնակչությունը, ունենալով ողջ Խելամիտ հայության զորակցությունը, ինչու՞ չէ նաև օտարերկրյա Խելամիտ մարդկանց զորակցությունը, ամուսարի արցում կայացրել է իր վերջնական որոշումը, եւ անկախ բոլոր փորձակնություններից մեր դիրքորոշումը չի փոխվելու։ Չի փոխվելու նրա համար, քանի որ Ջերմուկը դա հանքաջրաբուժական առողջարանային քաղաք է, Ջերմուկը ունի կոնկրետ սոցիալ-տնտեսական ուղղվածություն, Ջերմուկի բնակիչը ժամանակին զրկված է եղել իր դիրքորոշումը արտահայտել ամուսարի հարցում, այսինքն ժամանակին մենք չենք ճանաչվել ազդակիր համայնք, այդպիսով իրավունք չենք ունեցել ասելու, մենք ուզում ենք այդպիսի հանք, թե ոչ։ Ամուսարի հարցը, ուրեմն, բացի բնապահպանական լինելուց, դա բազմաշերտ խնդիր է, ժողովուրդ ջան։ Այստեղ կա սոցիալ-տնտեսական մոդելի փոփոխում Ջերմուկ առողջարանային գոտու, անկախ բնակչի ցանկությունից փոխվելու է մեր ապրելակերպը, ապրելաձևը, մենք փոխելու ենք մեր մասնագիտությունը, այսինքն առողջարանից անցում կատարելով հանքարդյունաբերության, եւ դա այն դեպքում, երբ չի քննարկվել համայնքի բնակչության հետ։ Մենք ուզում ենք այսօր զոհել մեր այս ճկնաղ առողջարանային գոտին եւ դառնալ, ասենք, Քաջարանի պես մի վայր։ Ուրեմն, ժողովուրդ ջան, նախապես մենք մեր տարածած հայտարարության մեջ ասել ենք, որ ցանկալի կլինի, որպեսզի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այստեղ ներկա լինի, բայց քանի որ, չգիտեմ, ասենք մենք տեղյակ չենք, ինքը կգա թե չգա, իսկ եթե չգա, մենք ուրեմն պետք է չունենանք տրամադրվածություն, քանի որ փորձակնության այդ նյութերը ծավալ ունեն եւ դեռ կարճ ժամանակ է, որ տրամադրվել է կառավարությանը, մենք կարծում ենք, որ շատ հնարավոր է, որ կառավարությունը ուղղակի ժամանակի սղության պատճառով չի հասրել ծանոթանալ, այսինքն մասնավորապես Փաշինյանը չի հասրել ծանոթանալ այդ նյութերին, եւ մենք չենք ուզում արդեն կարծել, որ նա իր խոսքի տերը չէ։ Սա ասում եմ նրա համար, ովքեր որ չգիտեն, ամիսներ առաջ, երբ ամուսարի երկրորդ պոստում Փաշինյանի հետ ունեցանք հանդիպում, այդ ժամանակ նա ասաց, ամեն ինչ կախված է փորձակնության արդյունքներից։ Ուրեմն այդ ժամանակ մեր հարգելի Արոնը Փաշինյանին ուղիղ հարց տվեց, ասեց, պարոն Փաշինյան, ի՞նչ փորձակնության արդյունքներ, եթե ասենք, եթե օրինակ դրական լինեն, բայց մեր համայնքը դեմ լինի, քանի որ մենք ունենք 3000 ստորագրություն, նա ասաց, երբ որ փորձակնության արդյունքները պատրաստ լինի, ես կդնեմ թևիս տակ ու կգամ Ջերմուկ բնակչության հետ քննարկելու։ Հիմա մենք բոլորը սպասելու ենք, չգիտեմ երբ նա կգա, բայց բոլորը սպասելու ենք, ու քանի դեռ չկա կառավարության հստակ դիրքորոշում ամուսարի հանքի հետ կապված, ճակատագրի հետ կապված, ես ուզում եմ, որ մեր մեջ չառաջանա տրամադրվածություն ընդդեմ կառավարությանը։ Ի վերջո, այս հեղափոխությանը մասնակից են եղել մեզանից շատերը, այս հեղափոխության գաղափարախոսությունն է ժողովրդավարությունը, եւ կարծում եմ, որ ամուսարը հենց պետք է դառնա վառ օրինակ ժողովրդավարության հաստատման Հայաստանում, այսինքն անկախ նրանից այս հանքը լավն է թե վատն է, այսօր ողջ Խելամիտ հայությունը պահանջում է, որ այս հանքը չշահագործվի, ու ասեմ ձեզ, ովքեր Facebook-ում մասնավորապես ակտիվ են, կարող եք Նիկոլ Փաշինյանի էջում հենց տեսնել հանքի հետ կապված իր գրառումը, ու տեսնել այնտեղ մեկնաբանությունները, որ աշխարի տարբեր ծայրերից, Հայաստանից բոլոր մարդիկ, մարդկանց 99.9%-ը այդտեղ գրառում կատարողների միաձայն ասել են, որ ամուսարում հանք շահագործել պետք չի, այսինքն մենք ունենք այդ զորակցությունը։ Ժողովուրդ ջան, ուրեմն ես առաջի անգամ եմ այսպես
վարողի դերում միշտ խուսափել եմ, մեր արունը ճանապարինա, չգիտեմ հասցնի, կհասցնի, կգա թե ոչ, ուրեմն մենք խոսք կտանք նաև մեր համայնքի բնակիչներին, ինչպես նաև այստեղ ես տեսնում եմ մեր շարքերում անծանոթ դեմքեր, պարզ է, որ դրանք մեր հարգելի զբոսաշրջիկներն են, ինչու՞ չէ նաև սրտացավ մարդիկ են, ովքեր այսօր բան ու գործ թողել ու հասել են ջերմուկ, որպեսի մասնակից լինեն, եւս մեկ անգամ ուզում եմ այսօր այսօրվա հավաքի իմաստը շեշտեմ, այսօր մենք հավաքվել ենք ջերմուկի կենտրոնում վերահաստատելու մեր դիրքորոշումը, անկախ բոլոր փորձաքննություններից, մեր դիրքորոշումը չի փոխվում եւ մենք չենք ուզում վերածվել հանքարդյունաբերական բանավանի։ Շնորհակալություն։ Բարև սիրելի հայրենակիցներ, սիրելի հարազատներ, ես ուշադիր կողմից կանգնած տեսնում եմ, բոլորի աչքերում հավատ կա, հավատ, ես վերջերս, որ մենք պայքարեցինք ու հասանք արդյունքի, դու իշխանությունը մեր մեջ չա դուրս եկել, ցանկացածը կարող է տեղերով փոխվել, դու այնպես չանի, որ մենք հուսալեքվենք, վերջի պայքարը չթողնեն, անցնենք բռունցքների, հայերը պատրաստ են, եթե էլ տեղ չթողնեն, մենք պայքարում ձևը հնուց ժառանգել ենք, մենք շատ բան չենք ուզում, պարզապես խնդրում ենք, մեր երկիրը, մեր երկիրը ասելով բոլորը նկատի ունենք, նկատի ունենք բոլոր անկյունը, ովքեր որ փորձում են ինչ որ ձևով պղծել, ընդամենը դա պղծել է, պարզապես այնքան ստուր է իրենց արարքը, որ այդ պղծողների կողը կանգնած են հայեր, որոնք վերանացել շների, եթե մարդը իր ազգի հետ կապված, ինչ որ տեղ պղծում է, շնից ոչ ոք չի տարբերվում, շնություն է իրանց արածը,